Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ազգային ժողովի բնականոն ընթացքը պահպանելու եւ իրականացնելու համար են այստեղ այդքան ոստիկաներ գտնվում, ինքն էլ քիչ առաջ այստեղ շրջում է։ Բնականոն ընթացք է համարում։ Դուք այսքան ոստիկաների ներկայացումը, ես ազգային ժողովի պատգամավորը, իմ բնականոն ընթացքը իրենք ապահովում են, մուտքերը փակել են, նոր էլ նամակ եմ ստացել, որ Դեմիրճյան փողոցով չես կարող մուտք գործել, ընդամենը Բաղրամյան փողոցով։ Ես ազգային ժողովի պատգամավոր, իմ մեքենան փողում են, որ մոտենա, մեքենաս մի քանի օր է կանգնած էր այս նաև այս հատվածում, իմ մեքենան երեք անգամ տեղափոխել են տվել, մեկ ասեցին ստեղ հարմար չի, տարեք մի ուրիշ տեղ են կանգնացել, ասել են ստեղ հարմար չի, էլի ուրիշ տեղ տարեք, մեզ ինչ կան անհարմարություններ, այս ժողովուրդը, ես որպես ազգային ժողովի պատգամավոր ասում եմ, այս մարդիկ մեզ որևէ անհարմարություն չեն պատճառում, մեր հայրենակիցներն են ընդհակառակը, իրենք են այս երկրի տերը, ինչ էր ասում, ասում էր ժողովուրդն է իշխանության տերը, ամեն մեկը մի վարչապետ եք եւ կգաք եւ քացով դուրս կբացեք։ Հիմա այս մարդիկ քացով դուրը չեն բացում։ Եկել են պահանջները իրենց ներկայացնում են։ Ես էլ պատգամավոր եմ, ինձ որևէ մի կեր, որևէ մի մարդ քաղաքացի, որ իր բողոքի ձայն է բարձրացնում, ինձ չի խանգարում, ինձ միմիայն օգնում է։ Անկախ այն մարդիկ, որոնք որ գաղափարապես իրենց հետ նաեւ տարաձայնություններ կան, եթե իր խնդիրն է, ես բազմաթիվ ազգային ժողովի պատգամավոր լինելով հանդերձ, նաեւ ԿՊ ընտրած մեր սիրելի հայրենակիցների նաև գործերով եմ զբաղվել, անկան որ ինձ այդպես ասած այդքան էլ չեն սիրել եւ ընդունել, բայց զբաղվել է։ Հիմա ինչ անշակում, այս մարդիկ որ հավաքվել են, ինչով են իրենց խանգարում, մի բանով են խանգարում, որ չեն թողում որ հակապետական, հակահայկական ծրագրեր իրականացնեն, որ չեն թողում որ նոր կապիտուլյացիոն պայմանագրի ստորագրի, որը ստորագրելու է անհապա մի վարկյան անգամ չկասկածեք, Ալիևն էլ ասեց այն ամեն ինչ, ինչ որ մեկ տարին է շնակ ասել են, խաղաղության պայմանագիր չի ստորագրվելու, խաղաղության պայմանագիր ասել է որ չի ստորագրվելու, մոռացեք որ խաղաղության պայմանագիր է ստորագրվելու, զիջումներ է լինելու, զիջումների հետո էլ կապիտուլյացիոն փաստաթուղթ է ստորագրվելու, որով Հայաստանի Հանրապետությունը դե յուրե դառնալու է անկենսունակ պետություն, ծառայելու է թուրք-ադրբեջանական տանդեմին, իսկ մեր ժողովուրդը չի կարա դրա հետ հաշտ լինի, մեր ժողովուրդը չի կարա հանգիստ տունը նստի եւ մտածի որ չգիտեմ Facebook-ներով կամ լրատվամիջոցներով տեղեկանա իր հայրենիքը ոնց է ձեռքից գնում, օգտվելով առիթից կոչ եմ արել սիրելի հայրենակիցներին, գալ տեր կանգնել ժողովրդական ճնշման, նույն այն մարդը, որը որ ասում է ժողովուրդը կանգնի հրապարակում հավաքվեն, ես հանալու եմ, եկեք կանգնեք եւ պահանջեք որպեսի հեռանա, այս մարդը միչեվ չհեռանա, իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը միչեվ իշխանությունից չհեռացվի, հայ ժողովուրդը շանս չունի ապրելու, շանս չունի, ես նորից եմ տնում, այս մարդկանց նպատակ տակը հետ է, այս մարդիկ չեն եկել սոցիալական հարցերով ստե հավաքվեն, այս մարդիկ չեն եկել որ բողոքեմ որ էլեկտրոէներգիան թանկ է, գազը թանկ է, երթայնի գումարն են ավելացրել, թեպետ 1000 մարդ 1000 խնդիր ունի, բայց ոչ մի անգամ այդ նմանատիպ հարցերով չեն եկել, մեզ շատ են ասում քիչ է սոցիալական հարցերից խոսում, որովհետև այս մարդ որ հավաքվել են, շատ մեծ մտավախություն կա որ սոցիալական հարցերով էլ խոսանք, այս նույն մեր քույրերը եւ պայները հետ կդառնանք, ասեն երկիր այս վիճակով ինչ սոցիալական հարցերից եք խոսում, այսինքն այս մարդիկ առանց վարանելու ասում եմ, ազգի իմունիտետնա, այստեղ հավաքված մարդը այս ազգի իմունիտետնա, ով ուզում է նեղանա չնեղանա, այս մարդիկ են պահում հայկականությունը, հայ լինելը, այս մարդիկ են պահում նաեւ ինձ երեխաների անվտանգությունը, իրենց ընտանիքների համար է նաև այդ պայքարը, խնդրում եմ չմիջամտեք, որևիցե վիրավորական խոսք չասեք որևէ մի ոստիկանի, դա մեր առաքելությունը չէ, խնդրում եմ ձեզ որևէ մի խոսք չասեք, ոչ մեր հարգարժան լրատվամիջոցների, ոչ էլ իրենց հասցեին, մենք դրա համար չենք եկել, խնդրում եմ չասեք էլ հարգելիս որևէ մի խոսք, եւ նորից եմ կրկնում, մեր նպատակը ոչ թե մեր երեխաների հետ ոստիկանների հետ կռվելն է, ոչ, մեր նպատակն է միմիայն ազատագրումը եւ սեփական երկրում ազատ, անկախ, արժանապատիվ ապրելը, մեր արժանապատվությամբ ապրելը այլընտրանք չունի, ուրիշ տարբերակ մենք չունենք, սիրելի հայրենակիցներ ջան, սիրելի լրատվողներ ջան,
երեկ Ալեն Սիմոնյանը կարծիք էր հայտնել, որ այս շարժումը նպատակ ունի կրկնօրինակել Նիկոլ Փաշինյանին եւ փշարերը հաղթահարելով ազգային ժողով մտնել։ Նման մտադրություն կա։ Գիտեք ինչ կա։ Իրենք որ տարված են դրանով, որ իրենց առաջնորդին կրկնօրինակեն, ես առհասարակ կամ շարժման առաջնորդը նույն Բագրատ Սրբազյանը ոչ մեկին նմանակելու կամ ընդունակելու որևէ մի ցանկություն չունի։ Մարդիկ ունեն անցած ուղի, մարդիկ ունեն պատմություն, մարդիկ ունեն, տեսեք, մի քիչ կարող է թեմայի չեղում են, բայց Բագրատ Սրբազյանը մարդ, որը որ իր ամբողջ կյանքը պայքարել է, սկսած խորթային միության տարիներից ազգագրական պայքարի մեջ է եղել, գիտեք իր կենսագրությունը, այդ մարդը պայքարել է այն ժամանակ, պատերազմի ժամանակ եղել է առաջնագծում, այնուհետև հոգևոր իր կյանքով, իր գործնեությամբ, ամբողջ իր կյանքով, իր նվիրումով ապացուցել է, որ ինքը ուղն ու ծուծով հայ մարդ է եւ այս երկիրը սիրում հարգում է։ Իր երաշխտությունը, եթե չգիտեք, ուրեմն ասեմ ձեզ, բազմաթիվ նաև երաշխտության հեղինակ է, ստեղծագործող է, գրող է, տարբեր շատ դուք տեսակ, որ լրատվամիջոցներին հարցազրույց տալուց ինչ վարժ է խոսում, նաև անգլերեն, ֆրանսերեն, այսինքն այդ մարդը կայացած մարդ է, մարդը տեսակ ունեցող մարդ է, այդ մարդը ինչ պետք է ընդօրինակի, ինչ պետք է ընդօրինակի, ումից պետք է ընդօրինակի, բողոքի ցույցերը դա բոլոր երկրներում, ասենք արա հեծանիվ պետք չէ հնարել, ինչ է բողոքի ցույցերը Նիկոլ Փաշինյանն է հորինել կամ հնարել, բայց ով ասեց, որ պետք է Բագրատ Սրբազյանը փշալարերից կախվի, իրենք են շոու բեմադրել, գնացել ձերքերը փաթաթել, մի հատ էլ վրեն սրտիկ նկարել, իբր իրենք ուզեցել են հերոսին նմանվել, պարզ է, չէ՞, որ ուզեցել են Մոնթեին նմանվել, բայց Մոնթեին աղերս կա, ինչ որ մի անգամ Մոնթեի, չգիտեմ, ոտքի տակի հողն չաժեն, ինչի մասն է խոսքը, ասինքն մենք գիտենք իրենց տեխնոլոգիաները, մենք գիտենք իր մեթոդները, բայց մենք շարժվում ենք հայկական տեխնոլոգիաներով եւ հայկական տրամաբանությամբ, եւ մենք նորից եմ կրկնում, մեր նպատակը, ես երեկ էլ իմ ելույթի մեջ ասեցի, մենք անգամ ցանկություն էլ չկա, այսպես ասած, այնքան կռիվներ ենք տեսել այս ազգային ժողովի ներսում, այնքան հետ կմյուսի նկատմամբ վիրավորանքներ եւ այլ եւ այլը, բայց այս օր հասական պահին նաեւ ես գիտեմ, որ նաեւ ԿՊԱ-ականներն են նայում, ամբողջ օրը մեզ բոլորիս նայում են, եւ նաեւ իմ կոչն է, ինչու՞ չէ, նաեւ խնդրանքն է բոլորին, բոլորին, սա շատ կարեւոր, շատ կարեւոր եւ շատ վճռորոշ ժամանակահատված է հայ ժողովրդի համար, սա բացառիկ շանս է ընձեռնված, որ մենք կարողանանք ավելին լինել, քան զուտ ընդդիմադիր պատգամավորներ կամ զուտ իշխանական պատգամավորներ, սա վեր կուսակցական խնդիր է, սա մեր լինելության հարցն է, եւ պետք է նստել բարձային սեղանի շուրջ, խաղաղ անցնություն, իշխանապողություն պետք է տեղի ունենա, դրան այլընտրանք չկա, ես չեմ ուզում, որ մենք մեկ շաբաթ 10 օր հետո հավաքվենք կամ կապիտուլացիոն պայմանագրի համար այստեղ լինեն, չգիտեմ, այդ ժամանակ իրապես վերջն է լինելու, կամ ասենք, որ նորից էլի հերական կենսական տարածքները զիջվում են Ադրբեջանին, քանի կան այս իշխանությունները, զիջումներն ու կորուստներն ու կոտանումը անխուսափելի է, մենք բազմաթիվ անգամներ ասել ենք, գիտեք այս շարժումների ժամանակ, ժամանակին եթե կանխեինք, այսօր Արցախի կորուստ չենք ունենա, Արցախի երկրորդ անգամ կորցրեցինք նաև մեր Ջերմուկի հատվածում հսկայական տարածքներ, որից Կապան ճանապարհը, Տավուշում հիմա ադրբեջանական դրոշներ են տեղադրված, ի՞նչ, երբ պետք է ամեն ինչ կործանարար ընթացքը գնա, եւ դրա համար էս բացառիկ շանսը պետք է օգտագործենք, նաև իրենց համար է բացառիկ, որովհետեւ այն հաշտության օրակարգը, որով նաև Սրբազան հայրն է դուս եկե պայքարի, այդ հաշտության օրակարգը ուրիշ պարագայում կարող է չլինել, ճիշտ է, դրանով վնասվելու ենք եւ մենք, եւ դուք, եւ բոլորը, բայց դրան հարգելիս այլընտրանք չկա, այս պահը պետք է օգտագործենք, եթե այս պահը չօգտագործվի, վաղը մյուս օր ամբողջ պատասխանատվությունը ընկնելու է էլի իրենց վրա, էլի իրենք գնացին ցինիզմի դաշտ, եթե իհարկե
իրենց չմտկափոխվեն, եթե իրապես իրենց խղճով առաջնորդվեն, ամեն ինչ լավ կլինի, բայց նորից եմ կրկնում, չպտի ես ամեն ինչ այդքան էժանացնեն, այդքան երեք տեսակ չէիշ տեղի ունեցավ, լրիվ անբարու արտահայտություններով իրենց բնորոշ ոչով այս ամեն պայքարը ցույց են տալիս, որպես թե ինչա բան ա եղել, այլ ինչ է, հավաքվել են մի քանի 100 հոգով մարու մաշարժումը, ինչքան հրապարակ ու մարդ ատանում են, իրանց համար է դի մարելա նշանակում, այսինքն երեք անգամ հրապարակը լեփլեցուն լցվել է, անգամ իրենց թե այն ամենալավ ժամանակները, այդքան մարդ չի եղել հանրապետության հրապարակում, բայց մենք ունենք խնդիր, որ այդ օրերը մարդիկ գալիս են, այն մնացած օրերը, որոնք շատ ավելի վճռական են ու շատ ավելի կարևոր են, մարդկանց թիվը չի չելում, դա պիտի փաստենք, չպիտի մենք միմյանց խաբենք, մենք իրենից տարբերվում ենք նրանով, որ մենք չպիտի խաբենք մեկս մյուսին, մենք պիտի ասենք, սիրելի հայրենակիցներ ջան, եթե ուզում եք փոփոխություն, կարևոր օրերին պետք է դուք ձեր մասնակցությամբ գաք և կանգնեք և պահանջատերը լինեք, եթե դուք լինեք այդ պահանջատերը, հավատացեք, թե ոստիկանական համակարգում, թե պետական համակարգում, որ արդեն ճաքեր կան, այդ ճաքերն ավելանալու են, և թե ոստիկաններն են անցնելու մեր կողմը, ամբողջ պետական համակարգը սպասում է դրան։ Ես նորից եմ կրկնում, սիրելի հայրենակիցներ ջան, կա ճնշումների ակնհայտ ճնշումներ կան, նորից եմ կրկնում, պետական ամբողջ համակարգը աշխատում է ճնշումների ռեպրեսիաների վրա, դա մեկ պատճառ, երկրորդ պատճառն այն է, որ երկ խորհրդարանի ամբիոնից էլի անպատասխանատու հայտարարություններ հնչեցին, նոր մարտի 1, ես իմ հոկտեմբերի 27 ներեցեք, էլի ընդհատեմ, Անդրանիկ Քոչարյանն էլ ասաց, որ եթե պետական շենքի վրա որևէ տիպի գրոհի փորձ լինի, կրակելու հրահանգ կլինի, քանի որ պետք է պետական շենքը պաշտպանի։ Այո, ես հենց այդ եմ ասում, սեփական ժողովրդի վրա կրակելու փաստորեն կոչ է հնչել ազգային ժողովի պատգամավորի կողմից։ Պշալարեն բերենք, բայց չենք օգտագործի, եթե կարիքը չլինի։ Ես ոնց մեկնաբանեմ։ Մեկնաբանություն չկա այդ պշալարերը, ինչպես նշեց մեր հարգելի փայլակը, ասվել էր, որ կա պատմության թանգարանում լինի, պատմության թանգարանում, հա։